Ժողովուրդ ջան, ուշադրություն, ձեզ եմ ներկայացնում 3 սենյականոց նոր վերանորոգված, չբնակեցված բնակարան Երևանի կենտրոնում, Չարենց փողոցում Ձերժինսկի դպրոց կա, այդ դպրոցի հետևն է, 103 քառակուսի, 3 սենյակ, 167 հազարով, չլսված գին կենտրոն համայնքի համար։ Նկարեմ, նայեք։ Խնդրեմ, ժողովուրդ ջան, տան խոհանոցի հատվածն է, կենտրոն համայնք, երկրորդ հարկ, խոհանոցի կահույքը տեխնիկայով առկա, դուբից պարկետ, ջեռուցման խողովակները պատերի մեջ, կաթսան առկա, բազմոցով, սա առանձնացված խոհանոց, նախասրահ, նախասրահից մուտք դեպի առաջին ննջասենյակը, խնդրեմ, եվրոպական պատուհաններ, մեր պաստառները կպցրած են, այստեղից մուտք դեպի հյուրասենյակ, շատ մեծ ընդարձակ հյուրասենյակ է, կենտրոնում 103 մետր, 167 հազարով չլսված գին։ Նախասրահում ունենք ներկառուցված պահարաններ, սա էլ երկրորդ ննջասենյակը, խնդրեմ, մեծ ընդարձակ լուսավոր և փոքրիկ զգեստասենյակ կա։ Ունենք նաև առանձնացված սանանգույց և լոգասենյակ կանգնովի լոգախցիկով։ Կենտրոն Չարենցին զուգահեռ Այգեստան 9-րդ փողոց, 103 մետր, 3 սենյակ, 167 հազարով։